Անշուշտ երբ կսե աստուծո մեջ չեր վախնար, այսինքն ոչ կսարսափեր, ոչ ալ գթողար։ Բայց ես այստեղ ցեզի հարցում ունիմ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, ինչու մենք պետք է աստուծո մեջ վախնանք։ Հաջախ երբեմն հոգեբանական իմաստով մանավանդ մայրերուն է իմ խոսքս, կամ մեծահասակ այն անձնավորություններուն, որոնք երեխաներուն մեջը երբեմն գցանեն այնպիսի ըսկացումը, մոդեցումը, որ Աստված որպես հայր կբաճչե, բաճչողական այդ գեցվածքը մանկության այդ երեխայի մեջ, երբ որ թրոշմվի, երեխան հոգեբանական իր գալվածի մեջ վատ անդրադարձ կունենա, ըսկուշ պետք է լանք։ Նայեցեք, վախ թե երգյուղ, այս երգու բարերուն վրա ուզեմ կենտրոնանալ, ինչ կնշանակե երգյուղ։ Մենք պետք է աստուծո մեջ չվախնանք, ընդհակառակը մենք զաստված հարգենք, օրտնապանենք, կովենք, ագնացինք եւ ոչ թե վախնանք։ Անդորոմար արարողության ժամանակ ինչ կսենք, աստուծո խոսքը կարդալի առաջ, սարգավակը ինչ կսե, երգյուղածությամբ լվարուկ, երգյուղածությամբ, այսինքն պաշտամունքով, պաշտումով, հարգանքով, ագնացությամբ մենք երգիր բականենք, հարգենք։ Իսկ վախը ինչ է, վախը խորդագում է, փճացում է, հիվանդություն է խորքի մեջը։ Այս կերպով պետք չէ վախնալ աստուծո մեջ։ Բայց եթե նայեք վախի հոգեբանությունը, մարդկային գալված են ներսը, կտեսնեք շատ մի երևույթներ կան, տեսանելի եւ անտես, որ մարդը գվախնա, մարդ մահեն գվախնա այսօր, մարդկա կենդանի են գվախնա, մարդկա մութ են գվախնա, մարդկա ռումբ են գվախնա, մարդկա չուր են գվախնա եւ մարդկա զանազան երևույթներ են գվախնա։ Ուրեմն վախը, սիրելի քույրեր եւ եղբայրներ, ունի իր տրագան արժեքը գողմը եւ ունի իր ժխտական գողմը։ Նայեցեք բահմը, իր տրագան գողմը, աստվածավախություն, եթե կարելի է այս ձևով գոչել։ Ինչ կնշանակե թրագան վախ, կնշանակե ըսկուշանալ մեղքեն։ Մենք պետք է մեղքեն ըսկուշանանք, մենք պետք է վախնանք, ադորոմար պետք է փոխենք մեր կյանքը, մտածելակերպը եւ ադիգա հոգեվոր գալվածի մեջ աբաշխարանքն է, աբաշխարությունն է, որ քիդակցությամբ մենք կմերժենք աստուծո անհաջող բոլոր երևույթները։ Ադորոմար պետք է պատրաստ լինենք այս վերաբերումին, որովհետև մյուս կողմը, ժխտական կողմը, վախը կգործանե մեր մեջը եւ ցախողության կդանի ամեն տեսակի ծրագիր եւ նպատակ։ Դագավին, եթե երբեք նայենք վախի այս հոգեբանության մեջը, հիվանդությունը ինչ է, վախ կստեղծե մարդու մեջը, չարթը ինչ է, ավերները, որոնք կգադարվին, ինչ է, հանգարձական երբեմն վախեր կան մեր մեջը, որ այդ վախը նաև մեզի տարբեր ձևի իրավիճակի կմատնե, երբեմն մեր լեզուն կգագազի, կենդանիմը երբ որ կտեսնենք, ըսպանությունը երբ կտեսնենք, զորավոր բայթումը, դուք հիշեցեք Լիբանանի օգոստոս 4-ին, որ պատահեցավ այդ ցայնը, պատերազմի ցայնեն ավելի ահավոր ցայն էր։ Ուրեմն եզրակացնենք, թրագան վախը, սիրելի քույրեր եւ եղբայրներ, թարցն է, թարցի քալն է, աբաշխարությունն է։ Մենք պետք է այսօր թժողքեն վախնանք, անորամար շնորհալի հայրապետը ինչ կսե, թարցուցիչ մոլորեցուց, մոլորեցուցիչ թարցո զիսի չար խորորդոց, որ կնշանակե մոլորյալները թարցի փերող, թարցուր ինձի նաև, թեպի Փարիին։ Ուրեմն այս ձևով մենք պետք է հերու մնանք թժողքի գրագեն, եւ թժողքի գրագեն հերու մնալու համար վախը մարդկային բնական երևույթ պետք է լա մեր կյանքի մեջ։ Ուրեմն այստեղը թադավորը գսե աստուծո մեջ չեր վախնար։ Մենք զաստված պետք է հարգենք, մենք զաստված պետք է սիրենք, այս է դարբերությունը։
Մենք աստուծմե պետք է բախնանք։ Մենք պետք է վերոյշյալ բոլոր ժխտական երևույթներեն պետք է բախնանք։